Հիմա օժիտ ի՞նչ են տանում հիմնականում հարսները։ Լվացքի մեքենան դա պարտադիր մաս է օժիտի։ Օժիտ չի, ազիջան, օժիտ չի, իմ տղեկս են առել ինձ։ Օժիտ ասում, բար քարտս բերել է, բայց լվացքի մեքենա չի բերել։ Առանց հարսի, առանց օժիտի հարսնով եմ ուզում։ Տեսել եմ իմ հարսիս, հավանել եմ, տղես էլ ուզել է, շատ սիրով ուզել եմ, լավ հարսանիկով ամեն ինչով արել եմ, բերել եմ, հարսիս ծնի արել, փոշման չեք ցավը տա։ Այդ կարմիր խնձորը լստեղ պահպանվում է։ Անպայման։ Էդ ուր չէ, մեր գեղի տղեկը հատկապես ինձ չար տղերքս, իմ տղերքը շատ խանդուտ են ազիջ։ Շատ սովորական տղա աղջիկին իրար հետ սիրահարվել են, պետք է ամուսնանան։ Ամեն մարդ գիտե իրա սիրած ոռնի, կերտասիրածն էլ կարմիր։ Իսկ եթե չի արվում, ասես տղա արդեն հիացած։ Դե դե վիրի գեղերից պետք է նառնի նեշտա։ Հետո իմ տղես իմ հետ աղջիկայի կողքին նեշտա, սենորը դին իմ սիրածս է եղել։ Չէ, իմ տղես էս բան չի քանդում, ասես չէ։ Ընթերապես էս տղա գյուղի տղաներ։ Գյուղի տղաներ այդպես են, ազատ անձիկ սա այդպես է։ Ահա։ Բրցա։ Վիրի գեղերից կու։